Ես Արտակն եմ Գրիգորյան, Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության վարչության պետը։ Այսօր ես Ստեփանակերտի օդանավակայանից միանում եմ Արարատ Չելենջ նախաձեռնությանը և այստեղից կոչ եմ անում բոլորին միանալ ամսական գոնե 1 դոլար նվիրաբերելով հակամարտություններից, պատերազմներից և բռնություններից տուժված անմարդկանց, ովքեր այսօր այդ կարիք ունեն։ Ես ծնվել եմ Արցախում, որտեղ 30 տարի առաջ պատերազմ էր և որտեղ համայն հայությունը և մարդկությունը նվիրատվություններ էր անում և մարդասիրական աջակցություն էր ցուցաբերում։ Կոչ եմ անում միանալ բոլորին այս հրաշալի նախաձեռնությանը։